Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, Պողոս Առաքելյանն եմ ես, միանում եմ ձեզ։ Եվ տեսակ արդեն վերնագիրը գրված, ըստ երևույթին հակահեղափոխականներին առանց վիրավորելու, և շատ կարճ, արագ, հակիրճ ձևով, 1-2 նախադասությունով պարզապես ուզում եմ դիմել ոչ միայն հակահեղափոխականների, այսինքն այն մարդկանց, ովքեր իսկապես տրամադրված են և աշխատում են ներկա իշխանության դեմ, այլ առհասարակ ցանկացած մարդու, կարծում տրամաբանությունը դուք կտեսնեք իմ խոսքի մեջ, և երևի շատերը արդեն նույն բանը մտածում եք։ Ուրեմն այսպես, 20 տարուց ավել արդեն ամեն մեկս, ամեն մի հայ մարդ, կլնի դա հակահեղափոխական, կլնի դա ներկա իշխանության թիկունքում կանգնած մարդ, ամեն մեկս մեր հերթին մտածում էինք, որ չի լինի ազատվել այս ռեժիմից, անհնար է ազատվել այդ ռեժիմից, եթե չօգտագործվի ինչ-որ ուժ, գիտեք, այստեղ Լոս Անջելոսում ես հանդիպում եմ մարդկանց իմ գործի բերումով, որոնց հետ խոսում եմ, հայրենակիցներ, պանդուխներ, և մարդիկ ասում էին, չկա մի հատ այնպես իգիտ տղա, գնա ու կրակի դրանց ճակատից կամ եւ այլն, դա այդ տեսակ մարդիկ էլ չօգնեցին, դա էլ չեղավ, չստացվեց։ Այսինքն ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ կարելի է խաղաղ ձեռքերը վերև պարզած գնալ և հաղթել հեղափոխություն, անել հեղաշրջում երկրում, կառավարությունը վերցնել։ Եվ այդ մի մարդը, որը որ դրան հավատում էր, որը որ մեզ բոլորիս հավատացրեց, որ կարելի է բաց ձեռքերով, առանց արյուն թափելու, առանց որևէ հայորդու արյուն թափելու, հնարավոր է գնալ և անել հեղափոխություն, իշխանությունը վերցնել զավթիչների ձեռքից։ Եթե հիմա բոլոր հակահեղափոխականներ կամ մարդիկ, ովքեր կասկածներ ունեն ձեր մեջ եւ այլն, եթե դուք չեիք հավատում, բայց այնուամենայնիվ մարդու տղեն ասեց, կոպիտ ասաց, մեր հարգարժան վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ գիտեք, ձեռքներդ վերև պարզեք խաղաղ ձևով, մենք պետքա ունենանք մեր ազատ պահանջը եւ մենք պետքա իրականություն դադարցնենք, եւ արվեց, չէ՞։ Այսինքն իսկապես արյուն չթափվեց, իսկապես ոչ մի տեսակ մարդկային կյանքի կորուստ մենք չունեցանք, վնասվածներ մի թեթև, մի քանի փոքրիկ, բայց դա ամեն դեպքում մարդկային կյանքի կորուստ չէր։ Եվ այդուհանդերձ հիմա այսօր այսքան բանից հետո, որ 20 տարի ոչ մեկի մտով չէր անցնում, ոչ զենքով, ոչ զրահով, ոչ իմանով, չէինք պատկերացնում, ոչ կարելի է վերցնել այդ զարթված ռեժիմի ձեռքից երկիրը հետ, ոչ մեկ չէր պատկերացնում, էլի եկեք չխափենք, հա, մեզ չասենք, չէ, ես գիտես շատ լավ գաղափարներ ունեի, գիտե ինչպես կարող ենք վերցնել երկիրը հետ եւ այլն եւ այլն, ոչ մեկ չգիտեր։ Այս մարդը ասեց, հանգիստ ձեռքներ այդ պարզած գնացեք առաջ։ Հիմա այդ ամեն ինչ իրականություն դարձնելուց հետո, եթե այս մարդը ասում է, որ գործընթացներ կան, պետքա դրանք դառնան իրականություն, որոնք որ ժամանակի կարիք ունեն, ժամանակի ծարավ են այդ գործընթացները, եւ ի վերջո մարդը երկիրը այսօրվա օրով վերցրեց կառավարման համակարգի իրա ձեռքում, որ համակարգին կպնումա փլվում է այդ համակարգը, այսինքն մեզ համար լուրջ աշխատանքներ է մեր դիմաց դրված եւ կառավարության դիմաց դրված, եւ այդ ձերբակալությունները եւ այլն, մարդիկ որոշ տեղերում ասում են, դե տանում են հետ, գիտեք ինչ, եթե այս մարդը անի նույն ձեւով ինչ-որ նախորդ համակարգն, այսինքն տանեն փակեն ու վերջացավ գնաց, այլ ոչ թե աշխատեն նրանց մաքրած, գիտեք, այս նրանք այնքան միամիտ չեն եղել, որ իրանց հետքերը տենց հեշտու հանգիստ բաց թողնեին, որ այսօր կարողանայինք գնայինք, մտնեինք, վերցնեինք, փակեինք, վերջացնեինք գնալ, աշխատանքա պետք կատարվելու, բայց որևէ մեկը անմեղ չի գտնվի իր մեջ, ինքն իր խղճի առաջ, եթե ասի, որ ես հիմա կասկած ունեմ, որովհետև նորից եմ կրկնում, մարդը մեզ ասաց, հավատացինք ազգովի, որ կարելի է ձեռքերը պարզ, առանց զենք զրահի, առանց պատերազմելու սեփական երկրի մեջ, որպես ինտելեկտուալ ազգ, որպես խելացի ազգ, հնարավոր է ձեռքերը պարզած գնալ և իրականացնել թավշյա, սիրո, հանդուրժողականության հեղափոխություն։ Արեց, չէ՞։ Հիմա ձեր մեջ ինչից թե կասկած լինի։ Այդ որ մարդիկ ասում են փորձ եւ այլն, ասենք փորձ, մարդը փորձ ունի։ Դե մենք փորձ ունենք, որ այս մարդը մեզ չի խաբել։ Այս մարդը մեզ չասեց, է տաներ այն ռուսական կեղտոտ մի հատ խոսքա, չեմ սիրում այդ խոսքը, էլի պաստավի տաներ, տաներ մեզ դներ գելու գազանի բերան եւ այլն, հետո հարցակվեին, մեզ ուտեին, հոշոտեին մեզ ու ինքը թողեր փախներ։ Դրա փորձնել ենք, չէ՞ ունեցել։ Ամեն դեպքում մարդը ասեց, արեց, մինչև վերջ կանգնեց ճակատին, մինչև վերջ ու գնաց հաղթեց։ Հիմա մենք ընդհանրապես կասկածելու, երկմտելու, որևէ տեղ չունենք։
մենք մեղավոր կլնենք մեր խղճի առաջ, եթե մենք այսօր կասկածենք։ Եվ այդ արած գործը, որին էներգիա է պետք, որին ուժ է պետք, որին ներդրում է պետք, որին մարդկային ռեսուրսներ են պետք, այդ ամեն ինչին այսօր եթե հանկարծ որևէ ձևով կասկած առաջանա, այդ կասկածն էլ վիրուսի պես ինքնա գրիպի տարածվում, անկախ քեզանից երբեմն, որ դու չես ուզում գրիպի վանդանաս, բայց կողքդ փրշտացողներն ու քո վրա էլ ազդում։ Դրա համար այդ վատ էներգիան սփրելը, այդ վատ էներգիան տարածելը ընդհանրապես մեր օգտին չի լինելու։ Ուրեմն եկեք հավատացած մնանք մենք ժողովուրդ, որ առանց զենք ու զրահի, առանց մարդկային կյանքի վնաստալու, ինչպես խոս տվեց մեզ վարչապետը, այնպես մեր ազգային ոգին բարձրացնելով, որը ռուսերենով մի քիչ հայաստանաբնակ ժողովրդի համար ավելի հարազատ էր հնչում, և որը փաստորեն կոչվում էր դուխ, և այդ դուխով մարդը գնաց հաղթեց, և այսօր ունենք այն, ինչ որ մենք ունենք, և այսօր ունենք համակարգ, որը սկսել է աշխատել, բայց այդ համակարգին գործ է պետք անելու։ Խնդրում եմ ճիշտ ընկալեք իրավիճակը, և ձեզ այդ կասկածներից ծնված վիրուսներին հանկարծ տեղ չտաք, որ մտնի դա ձեր հոգեղենի մեջ, ձեր ոգեղենի մեջ, և նրան տապալի կամ հիվանդացնի։ Խնդրում եմ ձեզ, սա մեր ազգային հարցն, ազգային խնդիրն արդեն, մենք չենք կարող թույլ տալ որևէ տկար էակների մնացորդներ, արդեն նրանք տկար էին, հիմա մնացորդները տարածեն այն տեսակ վիրուսներ, որ քանդի մեր այսօրվա հազիվ առողջացած օրգանիզմը, որը որ փոխաբերական իմաստով եմ ասում։ Շնորհակալ եմ բոլորիցդ։